Ողջույն եմ բարի գալուստ 24news-ի աղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Հայաստանի Հանրապետական Կուսակցության Գործադիր Մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովը։ Պարոն Շարմազանով, բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր շնորհավորության համար։ Պարոն Շարմազանով, ուզում եմ մեր զրույցը սկսենք բավականին տարօրինակ մի հարցով։ Դուք տանը ունեք Արագածի նկարը։ Վարչապետ Նիկոլ Փաշյանի հետքերով եմ գնում։ Նիկոլ Փաշյանը բոլոր շանսերն ունի չանհանգստանալու, եթե ինքը մնաց վարչապետ, բոլոր հայերի տներում կարող է լինի Արագածի նկարը։ Որտեւ Արագածն կտա էլի։ Այսինքն պետք է ամպամեն Արագածը տանք։ Չէ, ինքը այդ դրամաբանության վեր ասում։ Ես խղճում եմ եւ ցավում եմ, որ եւ զավեշտալի է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աթորոս զբաղեցնող անձը Արարատ լեռան խորհուրդը չի էլ հասկանում։ Իսկ Արարատ լեռան խորհուրդը դա Նոյան Տապանն է, դա մարդկության վերածնունդն է, դա հայության վերածնունդն է։ Դա ոչ քրիստոնեական եւ բիբլիական արժեքներն են նախ եւ առաջ։ Կարող եմ փոքր այլ բովանդակության փորձենք հասկանալ։ Ունենք Արարատ, որը մերը չի, եւ ունենք Արագած, որը մերն է։ Հիմա Նիկոլ Փաշյանը ասում է՝ դուք արժևորում եք ցնորքը, պատրանքը, որը մերը չի եւ չգնահատում են ինչ որ մենք ունենք։ Ես ասում եմ, որ ինքը չի հասկանում ինչ Արարատ լեռը, որն Արարատ լեռան խորհուրդը։ Դա միայն կորստված հայերենիքի չի, դա հայկական եւ մարդկության վերածնունդն է։ Արարատ լեռը, Արարատ լեռան խորհուրդը նախ եւ առաջ մարդկության վերածնունդն է։ Ջհերից հետո Նոյան Տապանն է, եւ որ մարդկության վերածնունդի սկիզբը հայկական լեռնաշխարհից է եւ այստեղից, եւ եթե մարդկության վերածնունդն է, դա հավանաբար նաեւ հայության վերածնունդն է։ Արարատը ինքը վերածննդի խորհրդանիշ է, այլ ոչ թե մահի։ Իսկ եթե Նիկոլը չի հասկացել, որ Արարատը ոչ թե կորստի, այլ վերածննդի խորհրդանիշ է, այդ արդեն իրա ռոբլեմն իրա ուղեղում է, ես նրանով ոչինչով չեմ կարող օգնել։ Լավ, պարոն Շարմազանը, մի փոքր ավելի բարդ թեմայի գնանք, Մատրիդյան սկզբունքների մասին խոսենք։ Արդեն տևական ժամանակ է Նիկոլ Փաշյանը խոսում է այս խնդրի մասին եւ մեծ հաշվով, ինչպես ես եմ հասկանում, մեր պարտության, մեր ռազմական դիվանագիտական անհաջողությունների պատճառը հիմնականում դիտարկում է Մադրիդյան սկզբունքների մեջ։ Ես ուզում եմ մեջբերում անել, նախ ասում եմ, որ Վարդան Օսկանյանը էլ ավելի շիլաշփոթ է սարքել Մադրիդյան սկզբունքները, արդեն իսկ եղած շիլաշփոթ է։ Ինչ է ասում։ Ասում է, եթե ինքնորոշման հարց ենք բարձրացնում, նշանակում է ինչ-որ մի բանի մաս ես։ Եթե ինչ-որ մի բանի մաս չես, որ մենք կամ արդեն ինքնորոշվել ես, կամ ինքնորոշման կարիք չունես։ Հիմա մենք ինքներս սեփական ձեռքերով ձեզ հայտնի ժամանակ բանակցային, քաղաքական, աշխարհակաղակական այս ծիրողությունը ստեղծել ենք, ցեմենտել ենք, բայց դրանից հետո ասել ենք Լեռնային Ղարաբաղի համար ցանկանում ենք Բ կարգավիճակ, բայց այդպես էլ երբեք հրապարակային չենք ընդունել Ա կարգավիճակը, սրանով խափել ենք ինքներս մեզ, Հայաստանի ժողովրդին, Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Իհարկե շատ ավելի լայն էր ելույթը, բայց ես դրան մեկնաբանելը լուրջ եմ ասում էլի։ Իմ գործընկերներից մեկը շատ ճիշտ ասել, որ ռազմական արդյունաբերությունը աշխարհի շատ մեծ կորուստ է կրել, էլի, որովհետև աշխարհում ամենապինդ բանը որ կա, դա իր աշինն է, էլի։ Մեր գործընկերներից մեկը նման փոխաբերական բան օրինակ բերեց, էլի։ Գիտես, ես հոգնել եմ կռուտիտին, այդ մուտիտին, այդ անամոթության զգացումը մեկնաբանել։ Դրա ինչը մեկնաբանես։ Դրա առավոտ մի բան ասեմ, երեկոյան մի բան ասեմ, բայց հերոսայտող համար այնքան հստակ շատ բարձ ասեմ, եթե Մադրիդյան սկզբունքները այդքան վատն էին, ինչու է Նիկոլ Փաշինյանը Մադրիդյան սկզբունքները ներառել 21-26 թվականի կառավարության ծրագրում։ Երեք հայտի սկզբունքները, որի մասին ինքը խոսում է, ինքնորոշման իրավունքի մասին, որի մասին ինքը խոսում է, ներառածա դրա մեջ։ Դա չէր կարա չանել, համանախագահ երկրներ կան, ինքը չի կարա սեպարատ տենց որոշումներ կայացնել։ Միվարքյան Փաշյան ջան, Միվարքյան, եթե այդքան վատն էր, ինչեր Ադրբեջանը հրաժարվում Մադրիդյան սկզբունքներից եւ Կազանի փաստաթղթից։ Իսկ ինքը չէր որ հայտարարում, որ ասում էր լավագույն բանակցային փաթեթը դա Կազանյան հայտարարությունն է։ Ասում է դրանից ավելի ինքը չէր ասում։ Հասկանում եք սրան մեկնաբանելու իմաստը ո՞րն է։ Ինքը հիմա փորձում է էժանագին ժուլիկություն անել, փորձում է երրորդ նախագահի եւ առաջին նախագահի կամ միգուցե երկրորդ եւ առաջին նախագահի թիմերին իրար հետ կշտեցնել, որովհետեւ ակնհայտ է, չէ՞, որ եւ Տեր-Պետրոսյանը իր կոմունակիստներով է անվանում սրան ազգակործան պատուհաս, եւ երկրորդ նախագահի թիմակիցները, եւ երրորդ նախագահի թիմակիցները, եւ առհասարակ ժողովրդի մեծամասնությունը ընկալում է, որ սա ազգակործան պատուհաս կապիտուլյանտ քաղաքականություն է վարում։ Հիմա ինքը ինչ ա ուզում ասի։ Ինքը եթե մինչեւ այս վերջերս խոսում էր Ալմատայի հռչակագրի մասին,
որ դեռ 91 թվականին Տեր-Պետրոսյանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի մաս, հիմա այս վերջի 1-2 հարցազրույցում արդեն դրա մասին չի խոսում, սա փորձում է գցել երկրորդ նախագահի թիմակիցների, մի քիչ էլ արդեն երրորդ նախագահի թիմակիցների գրպանը, բայց այդպես չի, խնդրումը իրա մեջ է, ես չեմ հոգնելու հայտարարեմ, Նիկոլ Փաշինյանը 2000 այսօր Facebook-յան գրառում եմ արել, տեսա 2018 թվականի մայիսի 9-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը Արցախում արել է 3 կարևոր հայտարարություն։ Ինքը ասել է, որ նախ Արցախը պետք է վերադառնա բանակցային սեղան եւ առանց Արցախի բանակցային սեղան վերադառնալը ոչ մի բանակցություն, ասես ինքը ուլտիմատում է ներկայացրել Մինսկի խմբի համանախագաներին, որովհետեւ Մինսկի խմբի համանախագաները մեկ անգամ չէ որ նշել էին ֆորմատի։ Երկրորդ ժամանակը չի հետո։ Ավարտեմ բոլոր հարցերին պատասխան։ Երկրորդ։ Իրան դրել է իր երազած ուտեղը Կարպիջ ջան եւ հայտարարել լրագրողը հարց է տալիս, ասում է, ինչու դու գնացիք առաջի հայցը որպես վարչապետ արեցիք ոչ թե Մոսկվա, Վաշինգտոն, որևէ գերտերության մայրաքաղաք, այլ հենց եկաք Արցախ, ինքը ասում է, իսկ ով ասի որ Արցախը գերտերություն չի։ Նիկոլն ասել, ես չեմ ասել։ Այսինքն Սերժ Սարգսյանը Նիկոլին հանձնելա, Նիկոլի իսկ մեկնաբանվամբ գերտերություն Արցախ։ Եվ երրորդը, հարց են տվել փողզիջումներից, նույն ասուլիսի օրը մայիսի 9-ին Նիկոլը հայտարարում է, որ ի՞նչ փողզիջում այ ախպեր։ Մենք զիջում չէ, մենք փողզիջումների կգնանք միայն այն դեպքում, երբ որ Ադրբեջանը կճանաչի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Հիմա հարց իրեն, Նիկոլ, Արցախը, Ադրբեջանը Արցախի ինքնորոշման իրավունքը ճանաչել է, որ ոչ թե փողզիջումներ, այլ զիջումներ ես գնում։ Բայց ժամանակ, որ դարձել էր վարչապետ, ինչու՞ չէր խոսում 29008-ից, ինչու՞ չէր հիմնավորում արը, որ հայ ժողովուրդը սխալ անցկալ էր Արցախի անկախության հռչակագիրը։ Բայց ինչու՞ չէր խոսում։ Ես մի ուրիշ բան ասեմ։ Ի վերջո, ասում ես որ կանոն անամոթի նման, հայտարարում է, ասում ես չեմ հասել բանակցեմ։ Արա դու գետինը չեք մտնում։ Դու չես պարլամենտում հայտարել Նիկոլ, որ ինչ պետք է անել կբանակցես։ Դու չես ասել, որ կառուցողական է Ալիևը։ Դու չես Մյուխենյան սկզբունքներ հանել։ Լավ, ո՞րն ասենք, ո՞րը թողան, Կարպի ջան։ Արդեն հերիք է, մենք կամ կանգնում ասում ենք, մեր ժողովրդի սխալը անկալել, թե մեր ժողովրդի խնդրեմն է, որ անկախության հռչակագիրը Արցախի սխալը անկալել։ Մեր ժողովրդի խնդրեմը դա չի։ Մեր ժողովրդի խնդրեմը նա է, որ քո նման քաղաքական ժուլիկության պապային, կապիտուլյանտին ու ազգակործան պատուհասին դեռ հանդուրժում է վարչապետի պաշտոնում։ Այս մեր ժողովրդի ու մեր բոլորի խնդրեմը դա է, որ գալիս ես այն վատ իլյուզիոնիստի նման, ժուլի քաղաքական ժուլիկի նման կանգնում, ամեն մի իր ազգային ժողովի ամեն մի հայտարարություն իր նախորդ հայտարարությանը հակասում է։ Բան շարմանանա, բայց ես մի բան եմ, որ ինքը մի անգամ են գաղտնաձերծված պայմանավորված, ես ինձ գժի տեղ եմ դրել, ու ինքը չի իրան գժի տեղ դրել։ Մեզ բոլորիս, ինքը գժի տեղ է դրել միջազգային հանրությանը, ինքը գժի տեղ է դրել մեզ, ինքը գժի տեղ է դրել ժողովրդին, ինքը գժի տեղ է դրել, ինքը գժի տեղ չի դրել մենակ երկու հոգու, Էրդողանին, մեկ էլ Ալիևին, որոնց քաղաքական շահերը սպասարկում է, համեցեք։ Պարոն Շարմազանը, Նիկոլ Փաշինյանի մեկնաբանությամբ Մանդրիջան սկզբունքներով արդեն ամեն ինչ կանխորոշված էր, այսինքն Մանդրիջան։ Լավ, միանգամից ձեզ կներեք։ Եթե Նիկոլ, ես ասեմ, էլ կներեք։ Ախր ինչ, ապա Կարպի ջան, դες չէ՞ լի։ Հիմա եկել են ապուշությունը մեկնաբանում, մենք բան։ Ես իմ սկզբունքները ենթադրում են ինքնորոշում տարածքային ամբողջականության կազմում։ Կարպի ջան, թող խոսեմ, էլի։ Բայց ես հարցը չեմ տվել։ Ես գիտեմ քո հարցը ինչա։ Եթե ինքը ինչ ասում, ասում է, պարզ բան եմ ասում։ Ադրբեջանի կազմում ինքնորոշում։ Լուսի, Նիկոլ Փաշինյանը, եթե ասում է, որ Ադրբեջանի կազմում էր։ Ալիևը ոնց է 2016 թվականի ապրիլ, հոկտեմբերի 7-ին ապրիլյան պատերազմի ծամիստերանց հայտարարում, որ միջազգային հանրությունը փակ դռների հետևում պահանջում Ալիևից ճանաչել Արցախի անկախությունը։ Երկրորդ, միջազգային գաղտնազերծված փաստաթղթեր, որը գաղտնազերծել է Ռուսաստանի համանախագահ Յուրի Պապովը, Իգոր Պապովը, որը դրված է նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքում, այնտեղ Ադրբեջանի կազմ թեմա կա, ոչ, այնտեղ գրված է, որ Արցախը ստանալու է միջանկյալ կարգավիճակ, Լաչին ու Քելբաջարը մնալու են մեր վերահսկողության տակ, եւ երրորդը,
Արցախի ժողովուրդը իրավունք ունենալու վերջնական հանրաքվեով որոշել իր ճակատագիրը ըստ որի։ Սա պետքա ես կարդամ, ասում եմ մեղադրեք։ Այդ դա կարդալ եմ, ես իմ ուղղը չեմ ասում։ Ասում եմ մեղադրեք, որ պետքա ասեի խաղը պրծածա, չեմ ասել հանցագործությունը։ Դե հանցագործությունը թողածը բնի։ Խաղը պրծած չի եղել, պարոն, այդ է ուզում։ Բայց խաղը պրծած է եղել, խաղը պրծելա գիտեք, եւ երբ որ Նիկոլը վարչապետա դարձել, բայց մենք էլ ենք ասում։ Երբ որ ազգակործան կապատուած կապիտուլանտը, որը գնաց ասեց Արցախ Հայաստանը եւ վերջ, երբ որ մայիսի 9-ին գնաց եւ հայտարարեց Միսկի խմբի համանախագաներին ուլտիմատում ներկայացրեց, երբ որ ասեց Արցախը գերտերությունն է, երբ որ ասեց ես փողիչումների պատրաստ չեմ, իսկ երբ որ ինքը ասում է ես փողիչումների պատրաստ չեմ, դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ ես Միսկի խմբի համանախագաներն ինչ արել չեն, ինքը շփորտում է։ Ինքը Ալիևին նվեր արեց։ Հիմա թող ինքը իրա ինքն ասել, ես չեմ ասել։ Ինքն ասել է, մենք ոչ մի փողիչ բան չեմ գնա, եթե Ալիևը չճանաչի ինքն որոշման իրավունքը, ճանաչելա։ Ինքը ինչի են ժամանակ 29000 չէր խոսում։ Ինչի չէր խոսում։ Եթե ամեն ինչ պրծած էր, ինչի՞ էր երեխեքին տարավ վարի տվես հազարավոր երեխեքի։ Բարձ հարց եմ տալիս։ Պայքարում էր, պայքարում։ Ինչ դեպա, գլուխը պատով էր տալի։ Ինչ որ մի բան փոխի։ Խաբում է հոկտեմբերի 19-ին, ինքը ինձ ասել, որ պատերազմը պրծած ա ու պարտված։ Քի հոկտեմբերից, մինչև հոկտեմբերի 19-ը պայքարում չի պայքարում, դա գաբարձի անկախ քննություն երբ որ ինքը գնա։ Բայց դուք ինչի՞ չեք ասել շարունակի պայքարի։ Ոչ ինչու՞, խոհապ է իր նման։ Ես խոհապ հիմար չեմ, ես իրար հետ հակառակը պարզ ասել եմ դեռ հոկտեմբերի 12-ին, ասել ռեսուրս ունես հաղթելու, ասել ոչ։ Ասեմ բացառում ես որ վաղն ավելի վատ չլինի։ Ասլա չէ։ Ասեմ դե որ չես բացառում ու ռեսուրս չունես հաղթելու։ Հոկտեմբերի 12-ին դիմի քո ռազմավարական դաշնակցին պատերազմը կանգնեցրու։ Հոկտեմբերի 19-ին լինք եկել կանգնել, ասլա պատերազմը բրծած է, ավարտված է։ Ես մի հատ ուրիշ թեմայի հետ կապված, բայց մի քիչ ուրիշ հարց ասեմ, էլի Ղարաբաղի հարցը, պարոն Շարմազանով, ամենաբարդ հարցերից մեկն է, այս եղած կոնֆլիկտներից Ղարաբաղի հարցը ամենաբարդ հարցերից մեկն է, ամենալուրջ հարցերից մեկն է, որը Նիկոլը անլրջացրել է ու դարձրել է քաղաքական ժուլիկության մակարդակը։ Մի հատ եմ ասում, մարդիկ ոնց պետք է կողմնորոշվեն։ Ոնց պետք է կողմնորոշվեն։ Ոնց հասկանան, դուք ասում եք մարդիկ սկզբունքները լավ է, բարդ բան է։ Նա ասում է, էսա, մարդիկ ինչ հասկանան, մեզ հետեւը։ Մարդիկ սկզբունքները լավ է, վատ է, սաղ դնում եմ միկոմ։ Սաղ դնում եմ միկոմ, էս թե չէ։ Նիկոլ եկել է, ասլա կախարդական փայտիկով սա հարցերը կլուծեմ, ասելա թե չէ։ Ասելա։ Ասել Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Ասելա, հիմա Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Եթե բադիջան սկզբունքներով կամ Սերս Սարգսյանի ժառանգությամբ Շուշին ադրբեջաններ, բա այդում հաշվիներ, այդում ազատագրած Շուշում էր գնում Տերենգի պարում, բա եթե մենք տվել էինք, ո՞նց էր գնում Ղարաբաղ, դե թող հիմա էլ գնա էլի, դե թող հիմա էլ գնա, դե թող հիմա էլ Ալիևը կանգնի ասի, աշխարհը ինձ ճնշում է, որպեսզի ես ճանաչեմ ասում։ Ինչի՞ ասում տվել եք, ասում եք տալու պայմաններն էիք ստեղծել։ Բա որ տալու պայման ստեղծել ենք, ո՞նց էի ասում Արցախ Հայաստանը։ Պարանզնիցուն չեք առել բանակը, չեք զարգացրել բանակը, թալանվել է տնտեսությունը, քայքայվել է։ Ասեցի դե հիմա հերթով լսի։ Հիմա ես բորձով այդ իրա փուչիկը պայթեստում եմ։ Բանակը չի թալանվել մեկ, որովհետև ինքը Ապելյան հանձնաժողովը ստեղծել, եւ Ապելյան հանձնաժողովը գոնե մի դեպք չի հայտնաբերել, որ Սալյարկայի կամ Զենքի զինամթերքի պրոբլեմա ունեցել բանակը Ապելյան պատերազմի ժամանակ, սա մեկ։ Երկրորդ, Նիկոլ Փաշինյանն է հուլիսյան մարտերից հետո 18 թվականին տաղուշ են, որ ինքը իրան դրել էր մարշալ բանը, Էյզենխաուերի տեղը, հայտարարել, որ մեր բանակը ամենամարտունակն է տարածաշրջանում, երբ և որը կարող է տարածաշրջանում խնդիր լուծել, Նիկոլն է ասել։ Ոնց է ասել, ասելով, ասել մարտունակը չի ասել թուլ է։ Կրվի բյանո չի ասել բանակը թուլ է։ Բայց հիմա ի՞նչ է կանոնում ասում բանակ թուլ է, բայց հիմա ի՞նչ է կանոնում ասում հարյուրավոր միլիոնավոր դրամ։ Որտե՞ղ է ամեն ինչ արդեն վերջացել։ Այո, բայց իրա որ լսեց, ոչ թե չի վերջացել։ Իրա որ վերջացել ինքը ապա ապագա կա։ Եվ երրորդը, հերթով թողի գա։ Մարդիկյան սկզբունքները, եթե այդքան վատն էր, ի՞նչ է իր բանումներ առել։ Չէր կարա չներառել։ Ո՞նց չէր կարա ներառել։ Հայաստանը չի կարա 3 գերտերությունների համանախագաների վրա եւ թռնի ու տենց որոշում կայացնի։ Բայց բա ես բան եմ եկել, եմ փրկի չեմ։ Բա ինքը ասում ենք նոր, բա ինչ ինքն ուրիշ բան իրավունքի չի խոսում։ Ինչի՞ չի խոսում բա։ Բա ինքն է, չէ, ինքն է ասել, ինչ պետքա կբանակցեմ։ Ինքն է ասել թե չէ։ Ինքն է ասել։ Ինքն է ասել, ինչ ուզեմ կբանակցեմ։ Ինքն է ասել նոր պատերազմի տարածքներ։ Ինքն է ասել Հայաստանի բանակը ամենամարտունակն է։ Ինքն է ասել Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Այդ ամբողջ ընթացքում Կարպիր ջան, ես եւ իմ կուսակցության ներկայացուցիչները իրան ինչ ենք ասել։ Ասել ենք, ընկեր, մի արա տես բաներ։
Թե չկասը։ Ո՞վ ասում։ Առաջինովանից ասել եք հողատու։ Ոչ, ուրեմն սխալ մեկնաբանություն։ Սադրել եք, որ ինքը չէ, սադրել եք, որ ինքը ապացուցի, որ ինքը հողատու չի, պարոն Շարմազանը։ Սա չեք սադրել։ Պարոն ջան, լուրջ, ես քեզ լուրջ գիտեմ, որ լուրջ մարդ ես։ Տես կարծիք կա։ Լսի, լսի, տես կարծիք ասում, գլուխը դա մուտիլովշիկների կարծիք է, կնայեք որ ես բա։ Դու լուրջ մարդ ես։ Հողատու ասել եմ առաջինը, ես նոյեմբերի 15-ին բանում հրապարակային։ Միտինգի ժամանակ երբ արդեն հողերը տվել էր։ Մինչև է դրանով է հողատու ասել։ Չեք ասե հանրապետականները։ Ո՞վ, բացեք նայեք։ Հանրապետականների հետ ասոցացված մարդիկ չեն ասել։ Ոչ։ Ավելին։ Փաշինյանը ասում է, ես չէի բանակցում, եկան ցեցին ծածել եք ես հողերը հանձնես։ Մենք իրանց սկսել ենք քննադատել, ես ինքս սկսել եմ քննադատել առաջինը, երբ որ ինքը գնաց Ղարաբաղ, արդեն 18 թվին, այո, սկսեց ֆորմատը փոփոխության հարցեր։ Ասեց ես ոչ մի փող զիջում, այն ծավալապաշտական բաները։ Հետո ասեց Արցախը Հայաստանի եւ վեր։ Դե ցուցակի 3-րդ համարը Դավիթ Շահնազարյանը ընտրության ժամանակ ընտրությունն եղել է, եպ։ Ասում էր, որ եկել է Արցախը հանձնել։ Այո, ես էլ եմ ասել։ Այդ չեղավ հողատու։ Չէ։ Ես էլ եմ ասել, բա եթե Դուշանբեի պայմանագիրը, եթե ինքը Սանկտպետերբուրգը Վիեննա Ժնևից դուրս է գալի ու գնում է առանձին Դուշանբեում բաներ անում, բա ի՞նչ է։ Նենա մարդը լի չբանակցած, ասում եք եկել է Արցախը հանձնել։ Ո՞վ ասում չբանակցած։ Դե էլ նոր է, նոր է ախալը։ Եթե հիմար կանգնում այրա թիմակիցները կանգնում ասում են, ինքդել ասում են, բանա, Արցախյան հերոսամարտը ավելի քիչ արժեք ունի, քան իրաց դմդմփուի հեղափոխությունը, բա ի՞նչ ասենք։ Եթե մարդը եկել է ու հաջորդ իսկ օրը լծվել է Արցախյան հերոսներին վարգաբեկելու ու բռնելու գործին, բա ի՞նչ ասենք։ Օգնեք, օգնեք, Արշամանանով, հանուն Հայաստանը։ Դու քանդողին կօգնես։ Կհարցեմ տալիս, դու քո տունը քանդողին կօգնես։ Ես իրան ինքը օգտանական չի։ Թող ավարտեմ էլի, քանդում է, բա ով է քանդել։ Ես պարզ ասել եմ։ Ապիլյան պատո ասել բանից հետո, պատերազմի օրերին էլ իրան որ սկսեց էլի տենց խոսալ։ Ես այն այն այս իրան կոնկրետ ասեմ, ընկեր ջան, մենք քեզ տվել ենք 42000 քառակուսի կիլոմետր երկու հայկական պետություն, հայկական Շուշի, հայկական Հադրութ, 7000 ագրված ճրջան, դու էլ ասել ես Արցախ Հայաստանին եւ վերջ։ Դե տղայիս պայի, կպահես ճակատդ կպաչեմ, չէ՞։ Ուրեմն ազգակորցան պատու ասես։ Քեզ ազատագրված ասում։ Եթե ինչ ասեմ, ազատագրված։ Եթե բանակցել եք, որ հողը պետք է հետ տակ, ի՞նչ եք ասում ազատագրված։ Բայց ազատագրված է եղել։ Բա ազատագրել է։ Որտե՞ղ մոլորության մեջ է գցում։ Չէ, ի՞նչ է մոլորության մեջ։ Ազատագրված հողը հետ են տալիս։ Ազատագրված հողը բանակցում են։ Ազատագրված հողը հայրենիք է։ Տենց հող կա, որ վեճտի մնում է։ Ազատագրված հողը հայրենիք է, պարոն Շահմազան։ Այո, ես դժբախտաբար կյանքի ընթացքում կոմպրոմիստեր եմ։ Բայց հետ բանակցել որ հետ տակ։ Ինչի՞ կարա Գոլդա Մեյերը բանը սինա դրակասին ազատագրված չի համարը, որ հետո տվին։ Հրետորաբանությունը մոլորության մեջ է գցում։ Ոչ, բանը մոլորության մեջ է գցում, խնդիրը ժողովրդի մեջ չէ, խնդիրը հենց իր մեջ է, ինքը եկել է ու այսօր ինքը խափում է։ Ինքն ասել է, ինչ պետք է կբանակցեմ, ոնց պետք է տենցել կանեմ, Արցախը Հայաստանը եւ վերջ, պատերազմի ժամանակ հաղթելու ենք, հաղթել եք։ Մարդը չի հասկանում, 5 տարի է վարչապետ է ինքը, 5 տարի։ Մեղավոր են բոլորը։ Ես նորն ասել եմ, սա ասես որ գնա հաղթելու Ադամին ու Եվային։ Ասելու Ադամն ու Եվան են մեղավոր, որ պատուղը կերան ադամական մեղք։ Այո, ադամական մեղք, ես ի՞նչ անեմ, ադամական մեղք, արդեն հասկանում եք, եթե մարդ ունի էլեմենտար պատասխանատվության զգացում, բոլորը մեղավոր են ու գիտեք ինչ կա, ինքը ամեն օր գալիս է կռվում, բայց իմ մեղքը նայե որ ես չեմ ասել։ Պարոն Շարմազան, ասել եւ ամենակարևորը, եթե դու ես պետության ղեկավարը, դու մի օրվա վարչապետ չէիր, պատերազմի ժամանակ 2.5 տարվա վարչապետ էիր, եթե դու քեզ քո գլխավոր շտաբեպետը ասում էր որ մենք պատերազմի ռեսուրս չունենք, եթե ընդդիմությունն ասել է որ Թուրքիան կարող է մտնի, եթե մենք ասում ենք մի արա հայտարարություններ, որը կգրգռի մեր թշնամիներին եւ միջազգային հանրությանը, լսել է, չի լսել։ Պարոն Շարմազան, ինքը մեզ ինչ է ասում, ինքը պատրաստ է քնիչ հանրաժողովում հրապարակային գնալ մասնակցել։ Քնիչ հանրաժողովում իրեն ստեղծած, այժմ ստեղծած։ Ես դառնալով ոնց Բերյան գնա, բանի Ստալինը գնա Բերյանի հանրաժողովում հարցած բանտա։ Հրապարակայինա կարող ձեր հարցնել տակ։ Ում հարցեր տամ։ Ես իրան հարցեր չունեմ տալու։ Ես իրան ասել բրցել եմ, ինքը խոսի, ես իրան հարցեր չունեմ տալու։ Ես ունեմ մեզ մի հարց տալու, որ այսօր ինքը հայ ժողովրդին մեղադրում է, անհասկացող է համարում, կամ ասում է պրոբլեմ ունեք, որ չեք գիտակցել Արցախի անկախության հռչակագրի բանը։ Այո, պրոբլեմ ունենք։ Ու ճիշտ անում որ մեղադրում է։ Ինչն է ճիշտ։ Բայց ընդ էի մեղադրում որ եթե մենք հանդուրժում ենք իրան նման վարչապետի գոյությունը, ուրեմն ամեն ինչ մեզ հասնում է։ Ես իրան ի՞նչ հարց պիտի տամ։ Եթե մի մարդ կանգնում է, ասում է Արցախը Հայաստանը եւ վերջ, հիմա Ալիևից ավելի լավ է հիմնավորում որ Արցախը Ադրբեջանն է։ Ես իրան ի՞նչ հարց տամ։ Եթե մի մարդ եկել է, խոսք է տվել
Նոր պատերազմ նոր տարածքներ, ինքը այո, նոր պատերազմ նոր տարածքներ, բայց Ադրբեջանի համար։ Այդ ինքը չէր Տոնոյանն էր։ Ոչ, ինքը վերահաստատ էր պարլամենտի, ես շատ լավ հիշում եմ։ Եթե մի մարդ վարչապետության առաջին օրը գնում է Արցախ եւ պոպուլիստական հայտարարությամբ Արցախի գերտերությունն է, ոչի փողիշ բան չեմ գնալու։ Եթե մի մարդ ու թիմակիցներ նուրը ձեռները գնում են բանը Յանուս Սերսաքսյանն է չելենջանում, էլի ակնամ մեր հայրենիքն է։ Արա բա գնացեք հիմա ձեր հայրենիքը, բա ձեր հայրենիքը թողել եք Թուրքիին, այդտեղ ինձ էս ասում ես ազատագրած։ Բա արա ձեր հայրենիքը թողել եք Թուրքիին։ Իրանց էլ եմ ասել։ Բա Թուրք եկել այն ձեր հայրենիքը գրավել։ Բա Նիկոլ գնացել է Շուշում տերնգի էր պարում։ Բա գնացել էր արա Քարությունյանի բանն էր անում, ինագուրացիան էր անում Շուշում։ Այդ Պապա տեր ազատագրել, թե դու էիր ազատագրել։ Սերժի ու Քոչարյանի ազատագրած, Կոմանդոսի ու Բաբայան Սամոյի, չգիտեմ, Օհանյան Սեյրանի ու Մամել Գրիգորյանի ազատագրած, մեր հերոսների ազատագրած, Վազգե Սարգսյանի ու Տեր-Պետրոսյանի ազատագրած Շուշին, դու գնում ես այնտեղ ինագուրացիա ես անում, դե հիմա էլ գնա, վերջում էլ ասում ես սաղ հազդած ա եղել։ Բա 91 ես մեր զրույցը մի քիչ այլ հունով գնաց, ես ես ընդամենը փաստեր ասեմ, սեր ուզում եմ մեր ջեբը գցի, կոնկրետ ասում եմ, 2008 թվական, հունիսի 23, Մոսկվա, նախագահ Սարգսյանը կանել Ռուսայի համանքի հետ ասելա, Արցախը չլինելու Ադրբեջանի կազմ, նույնն ասելա Euronews 2008-ի հարցազրույցում, 2008-ին Deutsche Welle-ին ասել, 2010-ին Ալիևի ներկայությամբ, ԵԱՀԿ համաժողովում Աստանայում 2010-ի դեկտեմբերին հստակ ասել է, որ Արցախը չի կարող ունել Ադրբեջանի կազմ։ Մենք հրապարակային ենք ասել, բայց մենք միշտ խոսել ենք, որ փողիչումների ենք պատրաստ, եւ մենք հրապարակային ասել ենք։ Հիմա իրանք թող մի հատ կողնորոշվեն, մեկ ասում են Կիսիլյովի մոտ Սերսաքսյանն ասվա ինչ որ ջանը տալիս է, մեկ իրանք է մեզ հողտվող անվանում, հիմա ասում են ծավալապաշտեք, դո ծավալապաշտել եք դուք, հողատումնել եք դուք, ամենամեծ Թուրքին սպասարկող ունել եք դուք, Նիկոլ Փաշյանն իշքա, ես միշտ ասեմ, ես մոքի էմոցիոնալ ասեմ, բայց ոչինչ, թող ստացվի ավելի լավ։ Ինչ դուր ա գալի։ Հա, կարևորը արդյունավետ լինի։ Հիմա այլ բան եմ ուզում ասեմ։ Եթե մի մարդ 5 տարի ա վարչապետ ա, իր վարչապետության շրջանում Արցախի 75% տվել ենք։ Իր վարչապետության շրջանում Գորիս Կապան ճանապարհի 21 կիլոմետր է Թուրքիննա, 240 քառակուսի կիլոմետրից ավել տարած Թուրքը գրավել ա, նա խոսալու իրավունք ունի։ Նա խոսալու իրավունք ունի, ախպեր ջան, ու ասում եք ես քննադատում, բայց ի՞նչ անեմ, ասում եք օգնեք, ո՞ւմ օգնեմ, Սալյամին նման երկիրը փոքրացնում ա, էլ քիչ ա, մի հատ էլ կանգնում ա, հայտարարում ասում ա, եկել ա մեզնից Ալևից ավելի լավ ա հայտարարում, որ Արցախը բան ա, պտի լինի Ադրբեջանի կազմում։ Պարոն Շարմազանով, Նիկոլ Փաշյանը հարցը պատասխանի ժամանակ նորից խոսեց խաղաղության պայմանագրի հնարավորության մասին, ինքը ասաց, որ ինքը հակված է գնալ դրան, ուղղակի պետք է կողմերը կարողանան պայմանավորվածության հասնել, անվտանգության միջազգային մեխանիզմներ լինեն եւ ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունները։ Կարպի ջան, դրանից էլ ինձ հարց մի տու էլի ցավը։ Իսկ հայ-թուրքականի մասին չարցրեցի։ Հայ-թուրքական դրա մասին նա խոսեց։ Հայ-թուրքական չկա։ Կա թուրքական Եթե թուրքական վիլայեթի փոխհարաբերություններ Նիկոլ Փաշինյանը մեր երկիրը վիլայեթ է ասում պարոն։ Վիլայեթ է սարքել։ Հայաստանը ոնց կարա վիլայեթ։ Չէ, չի հասկացա, Հայաստանը վաղտին վիլայեթից բետար ա եղել, չասենք։ Լենի հերբերտիա։ Ուրաս ըստենք Հայաստան կա կարպիս։ Անկախ Հայաստան կա։ Մենք հիմա որտեղ ենք նստած։ Անկախ Հայաստանում։ Երևանում, չէ, անկախ չի մեր Հայաստանը։ Անկախ չի, ու մեր պրոբլեմը նա է, որ չենք հասկացել, որ անկախ չի։ Առավոտը ռուսի կոշիկն է պատճում, իրիկունը թուրքինը, ցերեկը եվրոպացուն, քաղաքական իմաստով։ Ուրա դե բան, ֆուտբոլի գնդակի նման տաշում են, ըստ ուրա բան։ Անկախության թուլացմանը դուք չեք նպաստել։ Չէ, ես եմ նպաստել անկախության թուլացմանը։ Ոչ, մեր ուժը նպաստել անկախության ուժեղացմանը։ Պատերազմը հաղթել ենք, բոլոր միջազգային հարտակների մեջ խոսել ենք եւ անկախության ամենապատմման եւ ինքնիշխանության եւ Արցախի ինքնորոշման իրավունքի մասին։ Ու երբ որ մենք ենք եղել, ոչ մի ադրբեջանցի պաշտոնյա իրան չէր կարաթուլ տա, մի բան ասի ու անպատասխան մնա։ Մեր օրոք Ալիևը չէր գնում Յուխենում Հայաստանի վարչապետին ձեռ առնում, որ կապիտուլյացիա է ստորագրել, վերջում են ժողովրդին երեսով տալի, որ ինքը կապիտուլյան տա։ Սրանք խոսալու բան ուն է։ Սրանք գիտես դմանենում են, որ խոսքի չգիտեմ էլի, ես իմ ուղեղի մեջ չի մտնում։ Առաջարկում եմ գրքերը հանգստացնենք։ Հիմա ուզում եմ հարց տալ ոչ թե քաղաքական գործի Շարմազանովին, այլ պատմաբան Շարմազանովին։ Նիկոլ Փաշյանը նաև այսօր պատմագիտության մասին խոսած, ասում է, մենք երբի ոլորտը չէր բռնաբայլը դել մտավ, էլի։ Կարիք ունենք ստեղծել ինքնիշխան, սուվերեն պատմագիտություն եւ ազատագրվենք սովետական այդ պատմագիտության
տիրապետությունից, այդտեղ նաև պետք է ինձ թվում է ողջունել ուղարկել Մանանջանին, Աշոտ Հովանեսյանին, Ադոնցին, ցավը տանեմ, Կարպիշ ջան, Երեմյանին, այո, Կարպիշ ջան, այլ մի ոլորտը չէլ հարամարել, հեսա այդ էլ է հարամարելու էլի, Նիկոլ Փաշինյան որ պատմագիտությունից խոսում է, ասում անկախության, ոնց ավարակը խոսա տուրնիկից, անկախությանը սպասարկող պատմագիտություն, բայց ինքը անկախության հետ ինչ կապ ունի, ասում Հակոբյանը սովետական պատմագիտությունը, էլի պատմաբանը, իզնես լավ գիտեք, Հիտլերը հիշում եք իր շարժումը ոնց էր անվանում, քրիստոնեական, քրիստոնեական էլի շարժումը, ինչ կապ ունի ինչ ես ասում, կարևորը ինչ ես անում, մի Նիկոլը ինչ ասել է, հակառակն է դուրս եկել, ասել է Արցախը Հայաստանն է եւ վերջ, իր գործերով եւ այսօր իր խոսքերով ապացուցում է որ Արցախը Ադրբեջանը եւ վերջ, ասում է 29800 հերթով իշտում է, ասում է Արագածար, էսա կտենակ հերթով, ինքը մնաց, հերթով ամեն ինչը տալու ենք, շատ պատատես եք, պատատես չեմ, իրատես եմ, դրա համար ուզում եմ ժողովրդին շոկային թերապիա ենթարկեմ, որ վեկացեք, երիկա, կամ սայալ լինելու կամ Հայաստան, բայց ոչինչ որ ինձ եք ենթարկում շոկային թերապիա, դուք ժողովուրդ չեք, ի՞նչ եմ, բայց ամեն դեպքում պետք չի մարդկանց վհատեսնել, մարդկանց չեմ վհատեսնում, մարդկանց պայքարի կոչ եմ անում, որ մի քնեք ձեր տները, որ մի մտածեք, որ այսօր հելնում ասում է հուլիսիս թոշակտենք բարձր, այս մարդը պետք գնա, թող գնա, ինչով ուզում ես զբաղվի, բայց ոչ պետական գործունեությամբ, կթողնեք ուրիշ բանով զբաղվի, այ ես ով եմ, որ թողնողն աստված է, վենդետա չի լինելու, դա էլ հարց է, դուք եք գալու թե չէ, ինգեր ես պաշտոնապես այդ արել եմ, ես քաղաքականությունից դուրս եմ գալու այն օր, երբ որ Նիկոլը գնա, բայց Նիկոլից բետարը չգա էլի, չնայած դժվար եմ պատկերացնել Նիկոլից վատնովա, ավելի վատ քաղաքական իմաստով չեմ կարող ասել, բայց ես իմ ծառայությունները, ես իմ միարթայնությունը, որ սենց կա, Կարպիշ ջան, ոնց որ իմ երեխուն իմ դեմ է մորթ են, ես իմ ամբողջ կյանքը ներ եմ դրել Հայաստանի անկախության, ինքնիշխանության ու Արցախի խնդրում հայանպաստ լուսման համար, սա կենացներ չեն, փաստերով, փաստերով, ու չի եղել պարլամենտական դիվանագիտության մի ոլորտ, որտեղ ես եմ սպասարկել, ունտեղ մենք արդյունք չունենանք, ես գիշեր ցերեկ չեմ քնել, գնացել եմ այլ երկրների պատգամավորներին, խնդրել եմ, որ գան Արցախ, խոսել եմ ինքնորոշման իրավունքից, խոսել եմ, որ Արցախը չի կարող ունի Ադրբեջանի կազմ, խոսել եմ, որ եթե Կոսովոն իրավունք ունի, Ղրիմը ունի, ես չգիտեմ, ով ունի, ամենաշատ Արցախն ունի, չնշանակում, որ ադրբեջանցիք նավթ ունեն, մենք չպետք է անկախ լինենք, այդ 120,000 մարդկանց չպետք է անտեր թողանք, իմ սաղ կյանքի նպատակն է դա, ու այսօր եթե ես մեկը գալիս ա քո կյանքի նպատակը, քո դեմը ոնց է քո երեխուն մորթում, ես խոհանացուն չեմ են Հրանտ Մաթևոսյանի ասած, Հրանտն ինչ էր ասում, ասել մարդ ու անասունի արանքի հիշողությունն է անգած, անասունի բանին ձագին ուտում են, անասունն դե արածում է, մենք անասուն ենք թե մարդ, հիմա էլ եկել է ամեն անգամ այն Դաբրինի երկի նման վերքի վրա աղա անում, այդ շատ կարճ հարցնամ, ակնկալում եմ կարճ պատասխան, Գույք պարքի դիմացը Հայաստանի գազային ստրուկտուրաները Ռուսաստանին տալա, նպաստել է անկախությանը, ընկեր այդ Գույք պարքի դիմաց, բայց այդ ինչ դեք ինչ էի թամի մատում, հա նպաստել է, ամենապնդել է անվտանգությունը, ռազմավարական ստրուկտուրաները ամենապնդել է, Ռուսաստանի հետ չեն տշել, Հայաստանի ոչ մի նախագահը Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը ձեռք չի առել, Շարիկով Մարիկովի հետ չի համեմատել, Հայաստանի ոչ մի ղեկավարի հարևան երկրի, նույնիսկ Թուրքիայի նախագահան ձեռք չի առել, լբացեք մի հատ Դեմիրել Տեր-Պետրոսյան կադրերը նայեք, Սարգսյան Գյուլ կադրերը նայեք, Քոչարյան հետ մի հատ նայեք էլի, ու այսօր մեզ ինչ օրն են գցում, Մյունխենում դուք հիշում եք Ալևի նստածը, Մամեդյարովը որ խանդում էր Նիկոլի վրա, հիշում ես, Նազարբայևն ու Լուկաշենկոն միշտ հարգալից են եղել Սարգսյանին, այո միշտ հարգալից են եղել, շատ հարգալից, ով է նամակը կարդում, նամակը որտեղ վիրավորական բան կար, նամակը կարդալու մեջ վիրավորական բան կար, պակաս Նազարբայև եկավ նամակը կարդալուց հետո Երևանում հապ գագաթա ժողովում ստորագրեց մի փաստաթուղթ, որտեղ ճանաչում են Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, իսկ ապրիլյան պատերազմից հետո չեկան Հայաստան, որ Ադրբեջանին չնեղացնեն, ապրիլյան պատերազմից հետո եկան Հայաստան, շատ վատ էս հիշում, 16 թվականին հապ գագաթա ժողով տեղի ունեցավ Աշտանը, 16 թվականի, որտեղ հապկը եւ հապ կանթան պետությունների ղեկավարները հատ թվում Պուտինը, Լուկաշենկոն եւ ձեր մատնանշած Նազարբայևը ստորագրեցին ՀԱՊԿ նախագահների հատուկ քրճակագիր Լեռնային Ղարաբաղի մասին, որտեղ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պարտադիր իրացումը ամրագրված էր, այդ Նիկոլը որ ասում է նախկին հմել ՀԱՊԿ-ի ղեկավար, բա ո՞նց էր որ Սերժ Սարգսյանի օրոք նույն ՀԱՊԿ-ը Ղարաբաղի մասով հատուկ հայտարարություններ ընդունում հայանպաստ, իսկ այսօր չէ, ո՞նց է լինում որ ՀԱՊԿ-ը
այն ժամանակ Բորդյուջան կանգնում էր Ադրբեջանին ուղիղ հստակ մեգադրանք էր հենց 2015 թվականի դեկտեմբերի իրադարձությունները Ադրբեջանի կողմից անվանում էր սադրանք իսկ այսօր ասում են չկա ինքը պետք է փոխվի ես նաև հիշում եմ Ռոգոզինին որ այդ կանը հայանապաշտ չէր հա դա Ռոգոզինն էլ պատասխանը ստացավ այդ տղուց հիշում եմ այո այդ տղուց ստացավ ու հենց եւ հրապարակային ստացավ եւ Մոսկվայում ստացավ ու դրանից հետո խոսք եղավ Մենակ Ռոգոզինն չէ, Բարթուկյանը, ես պարզ խոսացող մարդ եմ, Զախարովան ասում էր, բաներ, պետք է Նեժդեի արձանը հանենք։ Հետո ինչ տեղի ունեցավ, որ եկան Երևան մի հատ ներեգություն խնդրի, Զվեզդան ներեգություն խնդրեց, մի հատ Զախարովան եկավ Երևան ասաց, դա բանը հայ ժողովրդի ներքին գործն է։ Բարոն Շարմազան։ Ես չեմ ասում հայ-ռուսական հարաբերությունները կան, բան մեր ժամանակ խնդիրներ չեն եղել։ Ընտանիքում էլ կարա խնդիր լինի։ Բայց մենք լող չենք եղել։ Մենք ունեցել ենք կարմիր գծեր։ Այդ կարմիր գծը Հայաստանի ինքնիշխանությունն է։ Եվ Արցախի Ադրբեջանի կազմում չլինելն է։ Մենք այդ կարմիր գծերը պահել ենք ու իրա տենց հանձնել ենք։ Ինքը կարմիր գծ ունի, իրա կարմիր գծը որ ասում են 29-ն է։ Հիմի 29-ը Հայաստանում կա կարպիս։ Դե վերջ։ Դե հաջող Նիկոլ, դու գոյություն չունես որպես քաղաքական pedagogական գործիչ։ Ուզում ես այս դու 1000 տարի կառավարես։ Դու Թուրքիայի ու Ադրբեջանի շահերը սպասարկող մարդ ես, այսքան ժողովրդին էլ հերիքա մոլորության մեջ գցես։ Մի օր ճշմարտությունը ի հայտ է գալու ու իմացի յուրաքանչյուր խավարից հետո հարությունն է գալու Պարոն Շարմազանով շնորհակալ եմ ես եմ շնորհակալ ինձ մա պատմական հարցազրույցը հարցազրույցը դեռ հիշելու ենք շնորհակալ եմ ես եմ շնորհակալ կհանդիպենք Պարոն Շարմազանով լավ եղեք մեր հյուրն է Էդուարդ Շարմազանովը առողջ եղեք լավ եղեք կհանդիպենք